Հայաստանում կստեղծվի ճանապարհային անվտանգության տվյալների կառավարման միասնական համակարգ, որը կներառի ճանապարհատրանսպորտային պատահարների, դրանց հետևանքով տուժած անձանց ու ճանապարհային երթևեկության բնագավառում վարչական իրավախախտումների վերաբերյալ տեղեկությունները։ Ըստ հավաքագրված տվյալների, ոլորտի մասնագետներն իրականացնելու են ճանապարհային անվտանգության վերլուծություն։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարարը հայտնեց, որ սա լավ հարթակ կլինի գնահատելու նաև ոլորտում իրականացվող քաղաքականության և ճանապարհային անվտանգության բարելավման միջոցառումների արդյունավետությունը։ Կարևորում եմ ճանապարհային անվտանգության աուդիտի անցկացման պարտադիր պահանջի սահմանումը ճանապարհների կառուցման, վերակառուցման և հիմնանորոգման ժամանակ։ Ճանապարհային անվտանգության աուդիտը նախատեսում է իրականացնել ճանապարհների նախագծման, շինարարության և ճանապարհը շահագործման հանձնելուց 1 տարի հետո։ Ինչև 1 տարին ճանապարհը ավարտելուց անմիջապես հետո սկսվում է ճանապարհը կտրատել։ Ով է դա պատասխանատարը, չէ՞ որ հսկայական միջոցներ են ծախսվել, չպետք է սահմանենք, որ այդ ճանապարհները, օրինակ, առնվազն 5 տարի իրավունք չկա վնասելու։ Արգելում է ճանապարհին ցանկացած ձևով վնասումը և դրա վերաբերյալ կան համապատասխան կարգավորումներ։ Աուդիտի կենթարկվեն նախ միջպետական, ապա ազնշանակության, հանրապետական և մարզային նշանակության ճանապարհները։ Ընդհանուր օգտագործման ճանապարհների անվտանգության ցուցանիշների համապատասխանությունը գնահատելու նպատակով մինչև 2029 թվականը կիրականացվի ճանապարհների անվտանգության ազդեցության գնահատում։ Փոխնախարար Ղալեչյանը հայտնեց նաև, որ աուդիտորը պետք է ներգրավված չլինի աուդիտի ենթակա ճանապարհի նախագծման, հեղինակային և տեխնիկական հսկողության և շինարարության իրականացման գործընթացներում։ Համապատասխան կարգավորումներ են նաև նախատեսվել թունելների անվտանգության պահանջներ սահմանելու ուղղությամբ կապված թունելների օդափոխության, լուսավորության, տարհանման, հակարդային համակարգերի հետ, որոնք հանգամշակվեն քաղաքաշինության կոմիտեի հետ համատեղ։ Փոխնախարարը վստահեցրեց, նախագծում առաջարկվող կարգավորումներն ուղղված են ճանապարհային ցանցի և թունելների անվտանգության մակարդակի բարձրացմանը, դրանց հնարավոր ռիսկերի նվազեցմանը ու ճտպների ուղղությամբ կանխարգելող քաղաքականության իրականացմանը։ Ի դեպ, ըստ հեղինակի, այն երկրները, որոնք սկսել են այս գործընթացը, կարողացել են կանխարգել ճանապարհատրանսպորտային պատահարների շուրջ 20%-ը։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։